Երեք աղջիկների տեսակներ, որոնց ես չեմ հասկանում, եւ ես էլի պատրաստ եմ պոմիդորներով հալածանքին։ Գնաց։ Պատվավոր երրորդ տեղը այս անգամ տալիս եմ այն աղջիկներին, ովքեր պայքարում են երկար եղունգների, մեյքափի, հորը բաց շորերի դեմ։ Դուք ի՞նչ խնդիր ունեք էս կյանքում։ Ну, եթե մարդը չի ուզում այդ ամեն ինչը անի, օքեյ, ընտիր, մի արա։ Բայց երբ ինքը ուզում ա, որ դիմացինը այդ ամեն ինչը չանի, վստահաբար ինչ որ հոգեբանական տրավմա կա, լուծեք այդ խնդիրը։ Խնդրում եմ։ Երկրորդ տեղում այնպիսի աղջիկներ են, որոնց ես վստահաբար երբեք չեմ հասկանա։ Մարդիկ, ովքեր կարծում են, որ կրթությունը իրենց պետք չէ։ Ովքեր էս դարում, երբ ինֆորմացիան ուղղակի չռում ա մեր վրա, ամեն տեղից, որոշել են, որ կրթությունը եւ կրթվելը իրանց համար չի։ Ուղղակի չեմ հասկանում։ Հեյթ չի, դեմ չեմ, բայց չեմ հասկանում։ Արեք բացատրեք, հասկանամ։ Եվ առաջին տեղում այն աղջիկներն են, ովքեր բացահայտ երկերեսանի են։ Իրար հետ կանգնած ենք, ինչ որ մեկի հետ շատ հավես շփվում ա, ինչ որ մեկը գնաց, պտտվում ա ինձ, ասում ա՝ չեմ սիրում սրան։ Տո այ լոխում, այ լոխում։ Դու որ նրա հետ այդպես ես շփվում, իմ հետ երեք անգամ ավելի շատ այդպես կշփվես, այ երկերեսանի։ Այստեղ ես չեմ հասկանում, այդ մարդիկ չեն ընկալում, որ ես ու իմ նման մարդիկ հիմար չենք։ Տոլի իրանք են հիմար։ Այդ էլ չեմ հասկանում։ Դե իսկ եթե դուք ցանկանում եք տեսնել թոփ 3 լպրծուն տղաների տեսակներ, որոնք բոլորի ներվերի վրա ազդում են, անցնում եք իմ ինստագրամյան էջ եւ վայելում։ Bye bye։